Թուրքիա է տանում, ամենաուժեղ ապացույցը սա է։ Այդ Ստամբուլի քաղաքապետին որ բռնել են, Մասիսի քաղաքապետի բռնելուց ինչով է տարբերվում։ Այսինքն ինքը մեզ քաղաքական բովանդակությամբ սարքել է Թուրքիա։ Ասենց ռեպրեսիաներ ոնց որ Հայաստանում են ընտրված քաղաքապետերի նկատմամբ այս օրինակով, այլախոհերի նկատմամբ, դաժե ձեռագիրը գիտեք որտեղ է նման։ Հիշում եք 16 թվականին Էրդողանը ասեց, բան են անում, հեղաշրջում են անում գյուլենիստները եւ մի 1000 հոգի բռնեց, լցեց բանտեր։ Նույնն է սրբազան պայքարի այս թեման, չի, նույն մեթոդն է, նույն թուրքական ձեռագիրն է, սարքել հեղաշրջման անուն ու տանել այդ անվան տակ տարիներ շարունակ։ Մի մեկ էլ երկրորդ բանը ինչ անում է, արևմուտքի վրա որպեսի ծախի իր քաղաքական հետապնդումները որպես ոչ մի բան, ասում է ռուսի ագենտ է։ Էլ բոլորը ռուսի ագենտ են, տնաշ, մի հատ ժիվը ռուսի ագենտ չտես, ամենամեծ ագենտը այդ հեռուստատեսությամբ խոսացող մարդն է։